Քան իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը, նախագծի մշակման անհրաժեշտությունը բխում է 1918 թվականի մարտի 3-ին ընդունված Հայաստանի Հանրապետության ջրային օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի կառավարության 2006 թվականի սեպտեմբերի 7-ի ջրային լողամիջոցների կառուցվածքի եւ անվտանգ շահագործման կանոնները հաստատելու մասին 1945 որոշման հավելվածի 11-րդ եւ 12-11-2-րդ կետերից կառավարության 2019 թվականի նոյեմբերի 21-ի Սևանա լճում ձկան եւ խեցգետնի պաշարների վերականգնման, պահպանման, վերարտադրման, ինչպես նաեւ դրանց պաշարների որոշման, ձկան եւ խեցգետնի արդյունագործական ворսի քանակների, ձևերի եւ կազմակերպական կարգը սահմանելու մասին 1667 որոշման 3-րդ հավելվածի 4-րդ մասի 1-ին, ինչպես նաև կառավարության 2019 թվականի սեպտեմբերի 30-ի Սևանա լճի էկոհամակարգի վերականգնման, պահպանման, վերարտադրման, բնականոն զարգացման եւ օգտագործման միջոցառումների 2020 թվականի տարեկան ծրագիրը հաստատելու մասին 1293 որոշման հավելվածի 9-րդ եւ 10-րդ ենթակետերով սահմանված դրույթների կիրառման ապահովման պահանջներից, ինչպես նաև ջրային ռեսուրսների եւ ջրային համակարգերի անարդյունավետ եւ անխնա օգտագործումը կանխելու, պաշտպանության պահպանությունը ապահովելու, իրավախախտումների նկատմամբ կանխարգելիչ քաղաքականություն վարելու անհրաժեշտությունից։ Նախագծի առաջին ուղղվածով առաջարկվել է վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքի 63-րդ հոդվածը լրացնել նոր մասերով, որոնց համաձայն սահմանվել է վարչական պատասխանատվություն տարափային, հեղեղային ջրահեռացման եւ ցամաքուրդային դրենաժային համակարգերի կեղտաջրեր բացառությամբ համապատասխանաբար տարափային եւ դրենաժային ջրերի արտանետելու կենտրոնացված ջրահեռացման համակարգ, տարափային բացառությամբ ջրահեռացման համակարգի շինարարական եւ վերակառուցման աշխատանքների նախագծային փաստաթղթերով նախատեսված դեպքերի եւ կամ ցամաքուրդային դրենաժային ջրեր ընդունելու, ինչպես նաեւ ոռոգման համակարգերի աղբոտման եւ աղտոտման համար։ Նախագծի 2-րդ եւ 3-րդ հոդվածներով նախատեսված իրավակարգավորումների սահմանման նպատակը լողափերում հանգստացողների եւ լողացողների անվտանգությունն ապահովելն է, Սևանա լճում արդյունագործական ворսի ընթացքում թույլատրված ռեսուրսի օգտագործման նկատմամբ պաշտպանության մակարդակով հսկողություն եւ հերահսկողություն իրականացնելն է, ինչպես նաեւ իրավախախտումների նկատմամբ կանխարգելիչ քաղաքականության վարումը։ Նախագծի 4-րդ հոդվածով հստակեցվել է ջրային համակարգերի կառավարման լիազորված մարմնի լիազորությունները կապված ջրային համակարգերի կառավարման լիազորված մարմնին եւ այդ մարմնի համակարգի կազմակերպություններին հանձնված ջրային համակարգերի մասով նախատեսված վարչական իրավախախտումների վերաբերյալ գործերի քննության եւ վարչական դժեր նշանակելու հետ։ Նախագիծը սահմանված կարգով համաձայնեցվել է շահագրգիռ գերատեսչությունների հետ, խնդրում եմ այն ընդունել եւ ներառել անգումար նիստում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան, հարցեր պարոն Սիմոնյան։ Պարոն Սիմոնյան, քանի որ ես այս գործընթացին մասնակից եմ եղել դեռևս փոխմարտի ժամանակվանից, ես մի քանի հարց ունեմ։ Նախ կապված չափականակի հետ անցած տարի մենք ապացուցեցինք, որ թույլատրված չափականակը քիչ է, քանի որ քիչ ժամանակում բռնվեց, զկան մասն է խոսք արտագործական, եւ դրանից հետո մարդիկ մնացին առանց լիցենզավորման եւ կոպիտ ասած ձկնորդությունը եղավ ապօրինի։ Այսինքն մենք բոլորս գիտենք, որ ձկնորդությունը իրականացնում են, բայց չափականակի հետ կապված խնդիր կա, որ այս պահին տրամադրվել է 250 տոննա, որ արդեն իսկ իմ ինֆորմացիայով ունենք մոտապես 250 դիմորդ, դեռ 250 դիմորդ, ու ամեն մեկին ենթադրյալ հասնելու է 1 տոն, եթե ոչ ավելի քիչ։ Բայց մենք հասկանում ենք, որ մեկ մոտորանավակը կարող է օրեկան հանել մոտապես 100-ից 200 կիլոգրամ։ Այսինքն տրված ժամկետը եւ տրված քանակը քիչ է։ Ժամկետի հետ կապված կուզենամ խոսել, սեպտեմբերի 1 պայմանագրով տրված է մինչև սեպտեմբերի 1, բայց ձկան արգելքը սահմանվել անցած տարվա հետ կապված։ Կներեք մի փոքր շտկում, էլի ձեր ասած հարցերը այս ներկայացված նախագծի հետ ընդհանրապես կապ չունեն։ Չարտադրական ձկնորսյան ոչ, սա մոտորանավակների մուտքն ու երկնա ուղակի կանոնակարգում, որ ամեն տեղից ջուր չմտնեն։
արդյունագործական ձգնորսության ծավալների հետ կապ չունի, բայց քանի որ հարցը հնչեց, ես սիրով պատասխանեմ, սա սուտ կենսար ռեսուրսի պահպանման միտված, բոլորս էլ հասկանում ենք, ես երկրից ենք, որ ապօրինի ձգնորսություն կա, որում ոչ միայն մեր մոտ, այլև աշխարի բոլոր պետություններ, բայց մենք ակադեմիայից, գիտությունների ազգային ակադեմիայից ստանում ենք կենսար ռեսուրսի, ընդ որում նախարարը գիտեն, որ հատուկ խնդրումա մաքսիմալ չափականակը, որ տան հնարավոր, այդ մաքսիմալ չափականակն է կազմել 250 տոննա, որը եւ բաժանվում է համամասնորեն բոլոր հայտ ներկայացրած ձկնորսների միջեւ։ Իսկ ձեր ասած խնդիրը կանխարգելելուն պետք է միջամտի եւ ոստիկանությունը եւ տեսչական մարմինը եւ բոլորս էլ ինձ թվում է շահագրգռված ենք, որ Սևանում ձուկ լինի։ Հիշենք Խեզգետնի պատմությունը, ան կարգավորված, չկարգավորված ահռելի քանակներով հայտնի սուբյեկտները հանեցին, արտանեցին, ահագին տարիներ ընդհանրապես գոյություն չուներ այդ տեսակը, չստանանք նույնը ՍԻԳ-ի պայմաններում։ Այսա մեր նպատակը՝ մաքսիմալ սահմանափակել արդյունագործական ձգնորսության ծավալները։ Այդքան։ Շնորհակալություն, արդյոք ճիշտ ասած Խեզգետնի մասով էլ չկար ոչ մի թույլատվություն, քանի որ հանդիպել ենք, այս ներողություն եմ խնդրում այս թեման ասեմ, չկար Խեզգետնի մասով, ինչ վերաբերում է Խեզգետնի պաշարների վերահսմանը, մենք և գիտնականները գիտեն, որ հիվանդություն ընկավ Խեզգետնի մեջ, բայց ձեր ասած հարցին գամ, որ մոտորանավակների ապահովությունը և այլն, մենք գիտենք, որ Հայաստան ներկրվող մոտորանավակները, որով որ ձգնորությամբ են զբաղվում, երբեք չի համապատասխանել ստանդարտներին, ապահովության մասին չի խոսքը ընդհանրապես, ուղղակի որ տոչկայից պետք է մուտք գործեն, որ կարողանանք հսկել իրանց մուտք ու ելքը, մոտորանավակները ինչ ստանդարտների են, ապահով են, ապահով են, ես մեր շնորհակալություն, շնորհակալություն, էլի հարցեր, խնդրեմ։